Բարև ձեզ հարգելի գործընկերներ, ողջունում ենք ձեզ այս խորհրդատվական հանդիպմանը, նրա վերնագիրն է մեդիա եւ տեղեկատվական գրագիտության քաղաքականության եւ ռազմավարության վերաբերյալ ազգային խորհրդատվություն, որը կազմակերպվել էր Հայաստանի արտաքին գործերի նախարարության կողմից ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ։ Այն խնդիրը, որը այս օրվա ընթացքում քննարկվելու է, շատ մեծ նշանակություն ունի բոլորիս համար, եւ միջազգային կառույցների եւ ազգային կառավարության մեր հայ հանրության համար, եւ եթե նախորդ տարիների համագործակցությունը Հայաստանի եւ միջազգային կառույցների հիմնականում կենտրոնացած էր մեդիա ոլորտի օրենսդրության հետ, էթիկայի կանոնների հետ, ինդուստրիայի զարգացման խնդիրների հետ, ապա վերջին մոտավորապես 10 տարիների ընթացքում մեծ նշանակություն ստացավ նաև ապատեգատվության մարտահրավերի նկատմամբ համարժեք արձագանք եւ պատասխան ձևավորելու խնդիրը, եւ այդ առումով շատ կարեւոր է, որպեսզի որոշակի գիտելիքներ ունենան ոչ միայն տեղեկատվություն տարածող պրոֆեսիոնալները, այլ նաև լայն հանրությունը, եւ այդ առումով իհարկե ընկալումը տեղեկությունների, որը տարածվում է, շատ մեծ նշանակություն ունի եւ մեզ այսօր տեղեկատվական հասարակության պայմաններում անհրաժեշտ է, որպեսզի ոչ միայն պրոֆեսիոնալները, այլ նաև սպառողները տիրապետեն որոշակի գիտելիքների եւ հենց դրան է այսօր նվիրված լինելու մեր քննարկումը, որը բազմաթիվ խնդրի, բազմաթիվ բաղադրիչներին է անդրադառնալու եւ այս նիստը հիմնականում բացման խոսքերի նիստ է եւ ես ուզում եմ առաջինը խոսքը տրամադրել արտաքին գործերի նախարարի տեղակալ պարոն Վահե Գևորգյանին, խնդրեմ։ Շնորհակալություն պարոն Ասազյան, հարգարժան Տիկին Ռիբերո, հարգարժան պարոն Մարտիրոսյան, հարգելի բանախոսներ եւ հյուրեր։ Ուրախ եմ ձեզ ողջունել Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախաձեռնությամբ եւ ՅՈՒՆԵՍԿՕ-ի աջակցությամբ մեդիա եւ տեղեկատվական գրագիտության քաղաքականության եւ ռազմավարության վերաբերյալ ազգային խորհրդատվություն ծրագրի շրջանակներում տեղի ունեցող համաժողովին։ Համաժողովի թեման այսօր առավել քան արդիական է, հաշվի առնելով աշխարհում տեղի ունեցող զարգացումները եւ մարդկությանը սպառնացող մարտահրավերները։ Տեղեկատվության հասանելիությունը, խոսքի ազատությունը, թափանցիկությունը, մարդկանց տեղեկացված լինելը կարևոր մարդու իրավունքներ են։ Նոր տեխնոլոգիաների, այդ թվում տեղեկատվական տեխնոլոգիաների զարգացումը մի կողմից շեշտակիորեն բարձրացնում են հասարակության եւ յուրաքանչյուր անհատի տեղեկացվածության հնարավորությունները, սակայն մյուս կողմից այդ նույն հասարակությանը եւ անհատին դարձնում են խոցելի ապատեղեկատվության եւ կեղծ լուրերի առջեւ։ Ապատեղեկատվությունը կամ կեղծ լուրերի տարածումն այսօր ցավոք առավել քան արդիական մարտահրավեր է։ Դրա պատճառները եւ շարժառիթները զանազան են, իսկ իրականացման ձևերը օրեցօր կատարելագործվում են։ Որպես ապատեղեկատվության թիրախ հաճախ ընտրվում են առավել խոցելի խմբերը, ովքեր չունեն բավարար գիտելիք, փորձ եւ տեղեկացվածություն ապատեղեկատվությունը ճանաչելու կամ այդ նպատակով վերլուծություններ կատարելու համար։ Հատկապես մտահոգիչ է տարեց անձանց, անչափահասների եւ երեխաների թիրախավորումը։ Ինչպես բոլորս ականատես դարձանք, ապատեղեկատվության եւ կեղծ լուրերի հորձանուտը շեշտակիորեն աճում է հատկապես արտակարգ իրավիճակներում։ Համավարակի պայմաններում, որն աշխարհը պատուհասեց 2020 թվականի սկզբին, շրջանառության մեջ դրվեցին բազմաթիվ կեղծ լուրեր, մոլորեցնող կանխատեսումներ եւ շահարկումներ։ Համավարակի արհավիրքի հետ հանդերձ համաշխարհային հանրությունն առերեսվեց նաև քաոսային տեղեկատվական հոսքին։
Շատ օգտատերերի համար չափազանց դժվար դարձավ ճշմարտությունը եւ կեղծ լուրը զանազանելը եւ իրավիճակի մասին իրական պատկեր եւ պատկերացում ունենալը։ Կեղծ լուրերի գործոնը հատկապես ընդգծվում է հակամարտային իրավիճակներում եւ մաս է կազմում պատերազմի հրձիգների գործիքակազմի։ Արցախի ժողովրդի դեմ սանձազերծված վերջին պատերազմի ընթացքում, ինչպես նաեւ դրան նախորդած եւ հաջորդած ժամանակահատվածներում Հայաստանը ստիպված է դիմակայել նաեւ ապատեղեկատվական եւ կիբեր անվտանգային կազմակերպված հարձակումներին։ Նման իրավիճակներում նման հարձակումները հատկապես վտանգավոր են եւ դրանց դեմ պայքարը ենթադրում է ոչ միայն պետական կառույցների, այլև ողջ հասարակության մոբիլիզացիա։ Այսպիսով ներկայիս հրամայականն է նման ապատեղեկատվության դիմակայումը, որի առանցքային մասը պետք է դառնա հասարակության լայն շերտերի մեդիագրագիտության բարձրացումը։ Առավել քան համոզված եմ, որ ապատեղեկատվության դեմ պայքարում ամենահզոր եւ արդյունավետ միջոցը գրագետ, տեղեկացված եւ ազատ հասարակություն ունենալն է։ Շատ կարևոր է, որ հասարակության յուրաքանչյուր անդամ հստակ գիտակցի իր պատասխանատվությունը ապատեղեկատվության դեմ պայքարում, քանի որ հակառակ դեպքում յուրաքանչյուրը կարող է ոչ միայն ապատեղեկատվության զոհ դառնալ, այլև դառնալ ապատեղեկատվության տարածման գործիք։ Վստահ եմ, որ այս համաժողովի բանախոսներն այսօր իրապես կարևոր ներդրում են կատարելու, իրենց փորձով կիսվելու, իրազեկություն բարձրացնելու, ինչպես նաև գործնական գիտելիքներ փոխանցելու միջոցով։ Նաև ուրախ եմ տեսնել, որ ապատեղեկատվության դեմ պայքարում շահագրգռված այսպիսի մեծ եւ ներկայացական լսարան ունենք եւ այս տեսակետից կարծում եմ, որ թե թեման եւ թե բանախոսները շատ ճիշտ էին ընտրված։ Եվ այս տեսակետից թույլ տվեք իմ երախտագիտությունը հայտնել ձեզ, Տիկին Ռիբեյրո, այս միջոցառմանը մասնակցելու հրավերն ընդունելու համար, ՅՈՒՆԵՍԿՕ-ի այս ծրագրին աջակցելու եւ համագործակցության համար, մեր բանախոսներին իրենց պատրաստակամության համար եւ իհարկե ձեզ, մեր բոլոր մասնակիցներին եւ հյուրերին ցուցաբերած հետաքրքրության եւ մասնակցության համար։ Մաղթում եմ բոլորիս հետաքրքիր եւ արդյունավետ քննարկումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Գևորգյան, մասնակիցների անունից ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել ԱԳՆ-ին, որ կազմակերպել է այս քննարկումը։ Եվ մենք շատ ուրախ ենք իրոք, որ առաջին անգամ Հայաստան է այցելում ԵԱՀԿ մամուլի ազատության հարցերով ներկայացուցիչ Տերեզա Ռիբեյրոն իր աշխատակիցներով, իր գործընկերներով, հայտնի պատճառներով, օբյեկտիվ եւ սուբյեկտիվ երկար ժամանակ մենք այդ կարգի այցելություն չունեինք ԵԱՀԿ մամուլի ազատության գծով ներկայացուցիչի եւ ողջունում ենք Տիկին Տերեզա Ռիբեյրոյի եւ իր առաջին այցը ընդհանրապես Հայաստան եւ տվյալ կարգավիճակով այցը Հայաստան եւ բացման խոսքի համար ամբիոնը տրամադրում ենք Տիկին Ռիբեյրոյին։ Խնդրեմ։ So, Excellencies, ladies and gentlemen, first of all, let me start by wishing you all a very, very warm good morning. I'm very pleased to have this opportunity to address you today at the opening of the National Consultation on Media and Information Literacy Policies and Strategies. I welcome the fact that these consultations will address the challenges of information disorder that we all experience and which are largely fueled by misinformation and disinformation. I am confident that our discussions will shed light on the ways media and information literacy can be part of the solution to this problem.
Let me underline that media and informational literacy is one of my priorities as the OSCE representative on freedom of the media. Ladies and gentlemen, I am raising these issues in a very difficult moment for the OSCE region, for our common security, and for our organization. On many occasions, I have raised my concerns about the steady decline in media freedom all over the OSCE region, a climate that worries me greatly. A climate in which many do no longer seem to understand what is at stake, in which many seem to have forgotten that free and independent media are one of the core pillars of our democracies and one of the conditions for its progress and development, and thus a precondition for a better life for all of us. Across the OSCE region and the entire globe, journalists are arbitrarily prosecuted and imprisoned, lately also, under the pretext of measures to contain spread of the coronavirus or hate speech or simply fake news. We can also observe an increasing distrust against media and a growing anti-media sentiment, which in itself has various root causes. It is fueled by populist and authoritarian tendencies and further exacerbated when political leaders and public officials intimidate, threaten, condone, or fail to condemn violence against journalists. But it is also a result of the immense spread of disinformation and misinformation online, which has been further exacerbated in the past 2 years by the ongoing pandemic and also as a result of the increasingly dependence on social media. Disinformation that mimic journalism have become a profitable business for some less scrupulous actors. They influence public opinion and undermine trust in quality media. Lies and disinformation can fuel anger and hatred, also towards journalists that aim to report the truth. In this way, journalists may become targets of attacks, including physical threats. This is a prime example of disinformation destroying public order. We observe this phenomena across the OSCE space. Together with these challenges, we witness a decline of online safety, namely regarding women journalists, with a severe impact on diversity and pluralism, with a growing number of women leaving their profession because of the threats they face on a daily basis. There is no security without free media. This is the main message we selected for the 25th anniversary of the RFOM mandate. The tragic events unfolding before our eyes clearly confirm this thesis. Disinformation is one of the current threats to the security in our OSCE region, as disinformation can fuel conflicts, erode social cohesion, and weaken our democratic systems. So what is the solution? There are several ways of addressing the issue of disinformation. Let me briefly focus on a few of them. One can engage in a wholesale banning and blocking sources of alleged disinformation. This may in itself have a chilling effect on public discussion and lower the level of public engagement. And the current technologies often allow for circumventing such measures. The OSCE principles established
international practice allow for blocking and banning only in exceptional circumstances, which are spelled out in international law, namely Article 19 and 20 of the ICCPR. It is paramount that we strike the right balance and that when fighting disinformation, we foster the free flow and access to information. Media self-regulation, including media ombudsmans, media councils, and codes of practice are another way of protecting the public against disinformation. It requires a high level of cooperation and also trust among media actors. It is highly effective when these conditions are fulfilled. My office promotes this approach by supporting such an enabling environment for media self-regulation. Respect for truth and verification of reports of facts represent a fundamental principle of the journalist's work. Journalists strive for the truth, often at a great cost. The phenomena of false news seeks to undermine the core of the profession and its raison d'être. Our event today is devoted to the third approach, which engages the audience of the media, the general public, media and information literacy. Media literacy may well be among the most resource-intensive and sustainable, and in the long run, an effective way of building resilience against disinformation. We therefore recognize that media literacy should also include media freedom literacy, an awareness of the right to information, of the importance of freedom of the media in society. If the consumers of media are aware of the principles of professional journalists, they themselves will be able to hold media accountable for the quality of information. This is what is sometimes called crowd self-regulation. This approach can be powerful in upholding international standards on freedom of expression with long-lasting effects as deeply rooted in the society as a whole. I have often stressed the need for governments to promote media and digital literacy, including by engaging with media outlets, civil society, and other stakeholders. In my recently published policy manual, Spotlight on Artificial Intelligence and Freedom of Expression, I call on the OSCE participating states to establish sustainable media and digital literacy programs for all media and for all societal groups. I recommend that national media literacy program needs to engage a wide range of actors who can share best practice and cooperate for achieving sustainable results. And as far as I know, this is precisely the approach that the authorities are adopting here in Armenia. In reaction to the many requests that I have received, I'm currently preparing the start of a project which will assist the participating states with concrete guidance and recommendations on the development of media literacy strategies. Let me be clear, media literacy is an important tool, but it needs to be combined with a healthy, legal, and functional environment for media, in line with the OSCE commitments and international standards. Legal frameworks need to provide journalists with a safe and free working environment, including unhindered access to information. In Armenia, we enjoy
a very constructive cooperation with the authorities. And during my today's visit, we will have an opportunity to discuss the areas pertinent to freedom of expression and media freedom. Media and information literacy requires a continuous engagement of many partners. Only through joint efforts we will be able to protect the public from the negative consequences of information disorders in Armenia and in the whole OSCE region. My office stands ready to support Armenia and provide expert policy recommendations, as well as to facilitate participation of experts in any related discussions and initiatives. Thank you, all of you, for your attention, and let me wish you a very, very fruitful discussion. Thank you. Thank you very much, Ms. Ribeiro. Շնորհակալություն, obrigado. Ընդհանրապես, եթե մենք խոսում ենք մեդիա գրագիտության մասին, ապա դա մի առարկա, եթե կարելի ասել, կամ մի գիտելիք է, որին ցանկացած քաղաքացի պետք է հասնի ամբողջ կյանքի ընթացքում, եւ բնականաբար սկսվում է այդ գործընթացը կրթական ոլորտից, սկսած դպրոցից եւ վերջացած բուհերով մենք ունենք որոշակի փորձ Հայաստանում մեդիա գրագիտության առարկան դասավանդելու եւ պատահական չէ, որ մեր այս բացման խոսքերի պանելում մասնակցում է նաեւ կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ պարոն Արթուր Մատեոսյանը։ Խնդրեմ։ Շնորհակալություն, բարև ձեզ, հարգելի պարոն նախագահող, հարգելի պարոն փոխնախարար Գևորգյան, հարգելի տիկին Թերեզա Ռիբեյրո, հարգելի գործընկերներ եւ շատ սիրելի ուսանողներ, Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության անունից ողջունում եմ բոլորիդ եւ ողջունում եմ մեդիա եւ տեղեկատվական գրագիտության, քաղաքականության եւ ռազմավարության վերաբերյալ ազգային խորհրդատվություն անվանմամբ այս համաժողովի կազմակերպումը։ Շատ ուրախ եմ, որ այստեղ տեսնում ենք շատ երիտասարդ դեմքեր, դա նշանակում է, որ խնդրի գիտակցումը մեր ապագա սերնդի մոտ ավելի բարձր է, քան թերևս մեր մոտ։ Կուզեի իսկապես նշել, որ ինչպես մեր նախորդ ելույթ ունեցողները շատ դիպուկ ձևակերպեցին, գրագետ, տեղեկացված, ազատ հասարակություն ունենալը ենթադրում է նման գիտելիքներ, հմտություններ, արժեք եւ վերաբերմունք ունեցող քաղաքացիների առկայություն մեր հասարակության մեջ, իսկ այդ ամեն ինչի հիմքը իհարկե կրթությունն է։ Ու ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ այդ առումով հատկապես վերջին տարիներին արվում է աշխատանք, կա խնդրի հստակ գիտակցում, կա այդ խնդիրների նման գրագիտության, այսինքն մեդիա եւ տեղեկատվական գրագիտության բարձրացման խնդրի ձևակերպում, թե տարբեր ծրագրերում եւ թե ուղղությամբ ուսումնական նյութեր են ստեղծվում եւ այլն եւ այլն։ Իմ մասնավորի կուզեի ասել, որ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում ամրագրված է, որ հանրակրթության ոլորտում պետք է բարելավի մեդիա գրագիտության մակարդակը։ Ուրախ եմ ասել, որ նախադպրոցական, անգամ նախադպրոցական կրթական պետական նոր չափորոշում ընդգրկված է թվային եւ մեդիա կարողունակության ձևավորման կարեւորությունը։ Գալով հանրակրթությանը, ասեմ, որ հանրակրթության նոր պետական չափորոշով եւ առարկայական չափորոշիչներով եւ ծրագրերով մեդիա գրագիտությունը նախատեսվում է ինտեգրել դպրոցական տարբեր առարկաների ծրագրերում, դարձնել այն կրթության բաղադրիչ, տարբեր թեմաների մեջ ներառելով քննադատական մտածողությունը, աղբյուրների ստեղծման, մեդիա նյութերի ստեղծման, գործիքների կիրառության եւ այլ հմտություններ։ Մի հետաքրքիր բան, որ եթե գիտեք հանրակրթության պետական չափորոշիչն ու առարկայական ծրագրերը
եւ չափորոշիչները, որ ընդունվեցին, իրենք ներկայում փորձարկման են ենթարկվում Տավուշի մարզում, ենթակա ամբողջ Հայաստանում հետագա ներդրման եւ այդտեղ ինչով է այն տարբերվում, շատ բաներով է տարբերվում գործող չափորոշիչից, այդ թվում վերջնարդյունքների շեշտադրմամբ եւ այլն, բայց առանձնատուկ կուզեի այս համատեքստում նշել, որ այն առանձնանում է նրանով, որ գիտելիքների փոխանցման կողքին շեշտադրված է նաև հմտությունների զարգացումը, արժեքների եւ վերաբերմունքի ձևավորումը, այդ թվում որպես ժողովրդավարական հասարակության անդամի համապատասխան հմտությունների, իսկ մեդիա եւ թվային գրագիտությունը իհարկե միանշանակ համաձայն է, որ ժողովրդավարության կենսունակության կարևոր չափանիշներից է։ Ինչ վերաբերում է բուհական համակարգին, ասեմ, որ դեռևս 2014 թվականի կառավարության որոշմամբ Հայաստանի Հանրապետության բարձրագույն մասնագիտական կրթության մասնագետների որակավորումների ցանկում ներառված է մեդիա արվեստ մասնագիտությունը, իսկ 2015 թվականին հաստատված Հայաստանի Հանրապետության բարձրագույն կրթության մասնագետների կրթական ծրագրերի ցանկում ներառված է նաև մեդիա արվեստ եւ հեռուստամշակույթ բակալավրի ծրագրերը, ինչպես նաև մուլտիմեդիա մագիստրոսի կրթական ծրագիրը։ Ավելացնեմ նաև, որ ներկայում, ինչպես գիտեք, որովհետև մենք դրել էինք draft հարթակում եւ հանրային մասնակցության տարբեր ձևաչափերով այս նախընթաց 2-3 շաբաթվա մեջ հանրության հետ երկխոսում ենք Հայաստանի Հանրապետության կրթության մինչև 2030 թվականի զարգացման պետական ծրագիրը, որին առաջիկայում կհաջորդի նաև գործողությունների ծրագիրը, որպես առանձին փաստաթուղթ, առաջինը օրենքի մակարդակով է ընդունվելու, երկրորդը կառավարության որոշմամբ։ Ես ուրախ եմ ասել, որ այնտեղ ի թիվս այլ թիրախների ընդգծվել է թվային տեխնոլոգիաների շարունակական արդիականացման, մեդիագրագիտության մակարդակի բարձրացման եւ համապատասխան հմտությունների եւ կարողությունների ձևավորման կարեւորությունն ու անհրաժեշտությունը։ Սա շատ կարևոր է, երբ որ խոսում ենք ֆորմալ կրթության մասին, սակայն իհարկե մեծ խնդիրներ կան ոչ ֆորմալ կրթության դաշտում եւ ես ուրախ եմ ասել, որ այդ ուղղությամբ եւս աշխատանքներ տարվում են։ Դեռևս 2017 թվականին մեդիա նախաձեռնությունների կենտրոն կազմակերպության հետ իրականացվում են տարբեր ոչ ֆորմալ դասընթացներ եւ վերջերս նաեւ անցյալ տարվանից սկսած եւ այս տարի նույնպես մենք արդեն երիտասարդության եւ լրացուցիչ ու շարունակական կրթության ծրագրերի շրջանակներում հայտարարում ենք մեդիա գրագիտության բարձրացման դրամաշնորհներ ուղղված հատկապես մարզաբնակ երիտասարդների մոտ նման հմտությունների զարգացմանը։ Կարծում եմ, որ առաջնային շահառուն իհարկե դեռևս պետությունն է, բայց ժողովրդավարական հասարակության կարևոր հանգամանքներից մեկը այն է, որ ինչպես որոշումներն են ընդունվում մասնակցային, այնպես եւ այդ որոշումների իմպլեմենտացիան, այսինքն տվյալ դեպքում մեդիա եւ թվային գրագիտության բարձրացումը մեր բոլորիս ծառացած խնդիր է, պետք է ձեռքի տված համընդհանուր ուժերով դրան հասնենք, այդ թվում նաեւ մամուլի միջոցների, քաղաքացիական հասարակության, այլ կառույցների ակտիվ ներգրավմամբ եւ ես կարծում եմ, որ այդտեղ շատ կարեւոր է նման համաժողովների, խորհրդաժողովների կազմակերպումը, որպեսզի գտնենք լավագույն լուծումները եւ շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներին, առաջին հերթին արտաքին գործերի նախարարությանը, ՅՈՒՆԵՍԿՕ-ին, մեր բոլոր գործընկերներին եւ արդյունավետ ելք եմ մաղթում այս համաժողովին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Մարտիրոսյան, ինչպես նշվեց, այս միջոցառմանը աջակցեց նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ն եւ հիմա հեռավար եղանակով մեր խորհրդատվությունը ողջունելու է ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրենի հաղորդակցության եւ տեղեկատվության գծով տեղակալ պարոն Թաուֆիկ Ջալասյան։
Excellencies, ladies and gentlemen, I am pleased to be with you virtually today. This national consultation represents an important step for Armenia towards the development of national media and information literacy policies and strategies. Digital media and content providers, different technological devices and platforms are by now, to most of us, a natural part of everyday's life. This is even more so for the younger generations. The abundance of media content and information provides us with increased opportunities to seek information and knowledge. But it also makes it difficult to distinguish between verified information and false or misleading content. To tackle the challenges and seize the opportunities offered by the information and digital environments, it's increasingly evident that people must be equipped with media and information literacy competencies. We see that the urgency and demand for media and information literacy have grown considerably since the beginning of the COVID-19 pandemic and the spread of false information around the virus. Media and information literacy can enable people to learn how to detect disinformation, to address online hate speech, and to understand the ethical issues surrounding access and use of information. Media and information literate citizens can better engage with media and ICTs to promote equality, freedom of expression, intercultural dialogue, interreligious dialogue, and peace. Empowering people in this regard cannot be achieved without national policies and actions. The 2021 UN General Assembly resolution on Global Media and Information Literacy Week calls on countries, I quote, to develop and implement policies, action plans, and strategies related to the promotion of media and information literacy, and to increase awareness, capacity for prevention, and resilience to disinformation and misinformation. End of quote. For several decades, UNESCO has been assisting its member states to formulate media and information literacy policies and to integrate media and information literacy in all forms and levels of education. There are many success stories in countries around the world, which very often began with a national consultation informing the development process. In this connection, I would like to highlight that UNESCO has supported the United Nations University to develop a massive open online course on media and information literacy for government officials and policymakers, and this MOOC is available online. You are invited to take this self-paced course to broaden your knowledge of this field. UNESCO is fully committed to continuing its leadership to promote media and information literacy globally and stands ready to support member states in this domain. I wish you a productive discussion and look forward to its outcomes. Thank you for your attention. Excellencies, Շնորհակալություն, պարոն Ջարասի, շնորհակալություն մեր բոլոր բացման եւ ողջույնի ելույթ կիսողներին եւ դա շատ լավ սկիզբ էր խորհրդատվության համար եւ մենք այսուհետ կանցնենք թեմատիկ քննարկումների, քանի որ որոշակի ուշացումով էր սկսվել բացման այս նիստը, խնդրում ենք սրճի ընդմիջումը հնարավորինս արագ ավարտել եւ վերադառնալ դահլիճ 10-15 րոպեից ոչ ուշ։ Շնորհակալություն բոլորին։ Դավիթը եւ Հայկը մանկության ընկերներ են։ 1 տարի առաջ Դավիթը Հայկին գրկեց, ճանապարհեց բանակ եւ մաղթեց բարի վերադարձ։ Մի օր առավոտյան Դավիթը լուր ստացավ, որ իր հայրենի երկրի սահմանների վրա թշնամին հարձակում է գործել եւ թեժ մարտեր են սկսվել։ Դավիթը անհանգստացավ ընկերոջ Հայկի համար եւ սկսեց ամեն օր խուճապահար հետևել լուրերին։
Դավիթը անդադար ու անհանգիստ փորփրում էր լրահոսը, հավատում բոլոր պատմություններին ու պատմումընկերներին։ Հանկարծ Դավիթը Facebook-ում կարդաց մի նյութի վերնագիր. Պատերազմի ելքը կանխորոշված է, գործարք թշնամու հետ։ Լուրը ցնցեց Դավիթին, նա բարկացավ, տարածեց իր Facebook-յան պատին, ուղարկեց ընկերներին, զանգեց եւ պատմեց ռազմաճակատում գտնվող Հայկին։ Հայկը վստահեց ընկերոջը, կոտրվեց եւ այլևս չհավատաց իրենց հաղթանակին։ Հուսահատված ու անօգնական Հայկը այդ պահին չէր կարող մտածել, որ իր ընկեր Դավիթը կարդացել էր միայն վերնագիրը, բայց չէր ստուգել, թե ով է հրապարակել լուրը։ Չէր փնտրել տեղեկությունը այլ հավաստի աղբյուրներով, որպեսզի հաստատվի դրա իսկությունը։ Կուլ էր տվել սկանդալային վերնագրի խայծը եւ դարձել ապատեղեկատվության զոհ։ Ստուգեք տեղեկությունը տարածելուց առաջ, սուտ լուրը կարող է կյանքեր արժանալ։ Դավիթը եւ Հայկը մանկության ընկերներ են։ 1 տարի առաջ Դավիթը Հայկին գրկեց, ճանապարհեց բանակ եւ մաղթեց բարի վերադարձ։ Մի օր առավոտյան Դավիթը լուր ստացավ, որ իր հայրենի երկրի սահմանների վրա թշնամին հարձակում է գործել եւ թեժ մարտեր են սկսվել։ Դավիթը անհանգստացավ ընկերոջ Հայկի համար եւ սկսեց ամեն օր խուճապահար հետևել լուրերին։ Դավիթը անդադար ու անհանգիստ փորփրում էր լրահոսը, հավատում բոլոր պատմություններին ու պատմումընկերներին։ Հանկարծ Դավիթը Facebook-ում կարդաց մի նյութի վերնագիր. Պատերազմի ելքը կանխորոշված է, գործարք թշնամու հետ։